2011 թվականին անչափահասների կողմից կատարված հանցագործությունների թիվը 2010-ի համեմատ 18 դեպքով աճել է։ Այս մասին այսօր լրագրողներին հայտնեց ՀՀ ոստիկանության քրեական հետախուզության 3-րդ վարչության 2-րդ բաժնի պետ, ոստիկանության գնդապետ, անչափահասների գործերով վարչության պետ Նելի Դուրյանը։ Վերջինս նշեց, որ 2010-ին արձանագրվել է հանցագործությունների 509 դեպք, որոնք կատարվել են 453 անձանց կողմից, իսկ 2011-ին այս թիվը դարձել է 527։ Նվազում է արձանագրվել հանցատեսակների մեջ սպանություն, նախորդ տարի ունեցել ենք արձանագրված անչափահասների կողմից կատարված սպանության 3 դեպք, 2011-ին 0-ի կողոպուտը եղել են նախորդ տարի 2010 թվականին 26, 2011-ին 6։ Բանախոսը նշեց, որ աճ է նկատվել անչափահասների կողմից մարմնական վնասվածք հասցնելու դեպքերում։ Եթե 2010-ին եղել է 30 դեպք, ապա 2011 թվականին այս թիվը հասել է 54-ի։ Անչափահասների շրջանում կատարվող գողության դեպքերում ևս նկատում ենք թվերի ավելացում։ 2010 թվականին եղել է գողության 256 դեպք, իսկ 2011-ին 318։ Հարկ եմ համարում նշել, որ աճ է արձանագրվել մարմնական վնասվածքի դեպքերը։ Եթե 2010 թվականին եղել են 30-ը, ապա 2011-ին 54-ը։ Գողության դեպքերը 286 2010 թվականին և 2011 թվականին 318-ը։ Այնուհանդերձ, անչափահասների գործերով վարչության պետի խոսքով, անչափահաս կրկնահանցագործների թվի շեշտակի նվազում ունենք, ինչը Նելի Դուրյանը պայմանավորվում է նրանց հետ տարվող աշխատանքներով և գործող վերականգնողական համայնքային կենտրոններով, որտեղ աշխատանք է տարվում հանցագործ անչափահասների հետ։ Անի Բաղդասարյան, Աշոտ Մնոյան, Սլաքեմ։